Հյուսիսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ 2013 թվականի սեպտեմբերի 3-ի Մաքսային Միությանը միանալու ճակատագրական որոշման հրապարակման հաջորդ իսկ օրը Սերժ Սարգսյանի հրամանագրով ստեղծվեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով, որն իր աշխատանքի ամիսների արդյունքը 2014 թվականի ապրիլի 10-ին ներկայացրեց Հանրապետության նախագահին։ Այդ օրը Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքը այլևս երբեք չի առաջադրվելու Հայաստանի նախագահի պաշտոնի համար, նա նաև նշեց. Եթե վերջնական քննարկումների արդյունքում ինձ ցանկությանը չհամապատասխանող ուղի ընտրվի, նկատի ունեմ պարլամենտական կառավարման մոդելը, ապա ես չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Այնուհետև հայեցակարգը դրվեց հանրային քննարկման, որի ժամկետը 2 անգամ երկարաձգվեց, և ի վերջո լրամշակված հայեցակարգը հոկտեմբերի 15-ին ներկայացվեց Հայաստանի Հանրապետության նախագահին։ Եվ մինչ սահմանադրական բարեփոխումներին ընդդիմացող ոչ իշխանական եռյակը պատրաստվում էր հաջորդ հոկտեմբերի 24-ին կայանալիք համապետական հանրահավաքին, նախագահի խոսնակը հայտարարեց, որ Սերժ Սարգսյանը հայեցակարգի հետ կապված իր վերջնական դիրքորոշումը կհայտնի առաջիկա փետրվար մարտ ամիսներին։ Ինչն էլ տեղի ունեցավ այս մարտի 13-ին, սակայն արդեն բոլորովին նոր քաղաքական իրավիճակում։ Սերժ Սարգսյանը հայեցակարգին իր քաղաքական հավանությունը հայտնեց հանձնաժողովին, մինչ այդ հանդիպելով Հայաստանի խորհրդարանական և արտախորհրդարանական 7 քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, այդպիսով ըստ էության ի ցույց դնելով բարեփոխումների քննարկման հետ կապված առնվազն քաղաքական կոնսոլիդացիայի առկայությունը։ Սակայն ամենից անսպասելին Սերժ Սարգսյանի հայտարարությունն էր, որ նա դեռևս շարունակում է մտահոգություն ունենալ կառավարման խորհրդարանական համակարգի հետ կապված և նրա հանձնարարականը հանձնաժողովին դիտարկեր նաև գործող կիսանախագահական համակարգի բարելավված տարբերակը։ Ինչու Սերժ Սարգսյանը փոխեց իր որոշումը, առավելագույնը 10 ամսվա ընթացքում ներկայացվելիք սահմանադրական բարեփոխումների փաթեթը կամ փաթեթները ինչ տեսք ունենան և ի վերջո ինչի կհանգեցնի Հայաստանի սահմանադրության բարեփոխումը։ Այս հարցերի շուրջ այսօր մեդիակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում մենք զրուցելու ենք այսօրվա մեր հյուրերի հետ։ Եվ այսպես, այսօրվա մեր հյուրերն են Հայաստանի ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Հովանես Սահակյանը, ազգային ժողովի հոյդա խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը, ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը, Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիկ Իշխանյանը, Հանրային քաղաքականության, վերլուծության և երկխոսության ինստիտուտի փորձագետ քաղաքագետ Հովանես Գալստյանը և APR Group-ի նախագահ Ռուբեն Սարգսյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ զրույցին անցնելը ուզում եմ հիշեցնել, որ մեր բանավեճը տևում է 1 ժամ, որի ընթացքում բանախոսներից յուրաքանչյուրին ընձեռվում է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, դրան կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Պարոն Իշխանյան, ըստ ձեզ ինչով էր պայմանավորված Սերժ Սարգսյանի այս շատերի համար անսպասելի որոշումը, թեպետ նա ի սկզբանե նշել էր, որ ինքը իր համար նախապատվելի է գործող կիսանախագահական մոդելը, այնուամենայնիվ կարծեք թե ամեն ինչ գնում էր խորհրդարանական մոդելը առաջ տանելուն, ըստ ձեզ ինչով էր պայմանավորված նաև երկրորդ փաթեթը ներմուծելու գաղափարի շրջանառումը։ Ճիշտ ասած, դժվարանում եմ ես այդ հարցին պատասխանել, գուցե նրա կուսակցական ընկերները ավելի լավ կիմանան, թե որն էր պատճառը։ Համենայնպես ես կարող եմ այսպես ասել, ընդհանրապես սահմանադրական այդ փոփոխությունները Հայաստանի պետք է ինչ, թե ոչ, ես ավելի շատ կուզենայի այդ հարցին պատասխանել, որովհետև այդ մանևրումները կուսակցական ինչու հետաձգվեց եւ այլն, ես չեմ ուզում հենց այնպես օդի մեջ խոսել դրա մասին, թե ինչու հետաձգվեց եւ այլն։ Ես կարող եմ այլ հարցի պատասխանել իմ կարծիքով, թե ընդհանրապես Հայաստանին պետք է սահմանադրական փոփոխություններ եւ արդյոք այս փոփոխությունները ինչ որ ներկայացվելու է, դրանք օգտակար են լինելու Հայաստանի համար։ Համեցեք ըստ ձեզ։ Լավ, ըստ ինձ ասեմ, ես այն կարծիքին եմ եւ բաղուցեմ այդ կարծիքին եւ այդ համոզման ավելին ասեմ, դեռևս 90-ական թվականներից, որ Հայաստանի գործող սահմանադրությունը 95 թվականին ընդունված եւ որոշակի փոփոխությունների ընդարկված 2005 թվականին, որը պարտադրվեց մեր հասարակությանը, մեր ժողովրդին, դա փակուղի տանող սահմանադրություն է, որովհետեւ եթե մենք նայենք սահմանադրության որակին, նույնիսկ արդեն փոփոխված սահմանադրության, շատ հետաքրքիր դրույթներ կան այնտեղ, նախ
Հանրապետության նախագահը պետության գլուխն է, մի քիչ անհասկանալի ձևակերպում է, երկրորդը, որ Հանրապետության նախագահը համակարգում է գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունների բնականոն աշխատանքը, կարծես սա բանի հրեշտակի կանխավարկածով մարդ պետք է լինի, որը որ չունենա որևէ հետաքրքրություն և ամբողջ այս համակարգը ինչպես դասականն է ասել ճակերտների մեջ և մուրճը և նալը և մեխը մեկի ձեռքին է, և այս պայմաններում խոսել իշխանության տարանջատման մասին, որը ենթադրում է իրավական պետություն, այսինքն դատարանի անկախություն և տեղական ինքնակառավարման ժողովրդավարություն և այլն, այս ամեն ինչ ինչի՞ է դարձնում, որովհետև կապ չունի, մենք անունը դնում ենք նախագահ, թագավոր, գեսեք, թե առաջնորդ ինչպես Կադաֆին էր, ապա միևնույնն է, երբ որ կենտրոնացված է ամբողջ իշխանությունը մարդու ձեռին, այդտեղ դա լավ տեղ չի բերում և այդտեղ լինում է կամ ավտորիտարիզմ կամ լինում է բռնապետություն, ինչպեսին Հայաստանում կա ավտորիտար իշխանություն։ Եվ այս տեսակետից, եթե մենք նաև հաշվի առնենք, որ սահմանադրությամբ Հանրապետության նախագահը նշանակում է բոլոր կարգի դատավորների և գործադիր իշխանության ներկայացուցիչներին, նաև ուղղակի նրան է ենթարկում Հայաստանի ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, ապա այստեղ խոսել իշխանության տարանջատման և իրավական պետության մասին անիմաստ է։ Եվ բանը, եթե մենք վերցնենք եվրոպական ժողովրդավարությունը, ապա հիմնականում այնտեղ եղել է ներքևից պահանջ բուրժուազիայի արմիությունների մտավորականության կողմից, որպեսզի այդ միապետական համակարգը, ինչ որ եղել է միջնադարում եվրոպական երկրներում, այն փոխվի և գա պարլամենտարիզմի։ Եվ պատահական չի, որ եվրոպական ժողովրդավարությունը, այսինքն իշխանության տարանջատումը, հենված է հիմնականում պարլամենտական համակարգի վրա։ Իսկ թե ինչու համար ձեռնարկեցին հաջորդ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ամեն դեպքում վերադառնալով Սերժ Սարգսյանի կայացրած որոշմանը, շատերի համար հասկանալի չէ, թե ինչու նա ինքը կասկածելով և ինչպես նա նշեց, մտահոգություն ունենալով խորհրդարանական համակարգի հետ կապված նախաձեռնում է այդ գործընթացը։ Բարեփոխումներին ընդդիմացող հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները սա որակում են որպես արկածախնդրություն։ Ձեր գնահատականը։ Նախ, որպեսի կարողանանք ամբողջական այս պատկերը մենք ունենանք և կարողանանք գնահատական տանք, պետք է գանք 2010 թվականից, երբ որ մի շարք քաղաքական ուժեր սկսեցին քաղաքական կոնսուլտացիաները և խոսեցին համակարգային փոփոխություններից, խոսեցին կառավարման ձևի փոփոխման, նաև խորհրդարանական կառավարման ձևին անցնելուց և խոսեցին 100% համամասնական ընտրակարգի։ Առնվազն այսօրվա եղած համամասնությունը, մեծամասնական համամասնական, ոչ ձեռնտու համարելով և չարիք համարելով, որը ընտրական պրոցեսների որոշակի խախտումներ են, պետք է միտումը տանեն դեպի մեծամասնական ընտրակարգի նվազեցմանը։ Այս կոնսուլտացիաները նաև հիմք ընդունելով, մենք տեսանք, որ եղավ համապատասխան ելույթը երկրի նախագահի և խոսվեց դրա մասին, ինչի մասին դուք ասեցիք։ Ինչի կառավարման ձևի, խորհրդանական կառավարման ձևի անցում է և այսօրվա մեր պատկերը թե որն է։ Նախ այս մի շարք հանգամանքները հաշվի առնելով նաև քաղաքական դաշտում որոշակի առաջընթաց ապահովելու միտումը, քաղաքական ուժերի, քաղաքական կուսակցությունների, որպեսի կարողանան կայանան և խթանելը, որպեսի կայանան, որպեսի քաղաքական դաշտում քաղաքական ուժերը մարդ կուսակցություններից կախված չլինեն կամ չլինեն այդպիսին, առնվազն բացառվեն, նպատակարմար է, որպեսի անցնենք խորհրդանական կառավարման ձևին։ Հայեցակարգը ինքը նաև այսօրվա հայեցակարգը հավանության արժանացավ, այսօրվա պատկերը։ Մենք ունենք հայեցակարգ, որը հավանության արժանացավ և մասնագիտական խմբին հանձնարարվել է, որպեսի հայեցակարգի հիման վրա կազմեն սահմանադրության նախագիծը։ Մենք սրանից ավել պատկեր չունենք։ Մենք նախագիծ թե նաև երկու տարբերակ։ Այս պայի դրությամբ մենք կարող ենք ասել, որ մասնագիտական խումբը աշխատում է հայեցակարգի հիման վրա, սահմանադրության նախագծի վրա, չբացառելով նաև երկրորդ տարբերակը, եթե նաև նորից հանդիպենք քաղաքական ուժերի հետ, նաև հասկանան, թե ինչ տրամադրություն կամ ինչպիսի պատկերացում ունեն քաղաքական ուժերը, նաև այսօրվա սահմանադրության բարելավված կամ փոփոխություններով տարբերակը։ Այս քանի դեռ այս մոտեցումը չկա, մենք պետք է քննարկենք բացառապես այն աշխատանքը, որը տանում է մասնագիտական խումբը։ Հետևաբար նաև ես պետք է ասեմ,
մեր ցանկացած խոսակցություն, որքանով էլ մենք տիրապետենք այլ ինֆորմացիայի կամ քննարկումների մեջ լինենք կամ չլինենք, մենք կարող ենք կարծիք հայտնել բացառապես այսօրվա գոյություն ունեցող հայեցակարգի արդեն իսկ հավանության արժանացած և սրա հիման վրա մշակվող այդ նախագծի շուրջ։ Եվ ես կարծում եմ, որ այս բարեփոխումները իսկապես միտված են որպեսի ժողովրդավարության այն կանոնները, որոնք ընդունել են այսօրվա քաղաքակիրթ աշխարհի կողմից, նաև որոշակի առումով ապահովեն կամ հաստատվեն նաև մեր մոտ, մեր հասարակության մեջ։ Եվ ես չեմ կարծում, որ որևիցե մի բարեփոխման մեջ պետք է տեսնել ինչ-որ այլ ենթատեքստ, առավել ևս այս ժամանակական բարեփոխումների և հաշվի առնելով նաև ժամանակի սպառված լինել, ընդամենը երկու նախադասություն։ Պարոն Իշխանյանի այն միտքը, որ այսօրվա սահմանադրության մեջ կան բազմաթիվ խնդիրներ, մենք կարող ենք նաև մեր առօրյա աշխատանքի մեջ նշել, որ կան բազմաթիվ խնդիրներ, որոնք պետք է, որոնք պահանջում են օր առաջ լուծում։ Օրինակ, սահմանադրական դատարանը, երբ որ իր որոշումների մեջ անդրադառնում է, ենթադրենք այս կամ այն օրենքի նորմի հակասահմանադրական լինելուն, որևիցե միտեղ մեխանիզմ չկա, թե ով է անդրադառնալ և է փոխելու այդ օրենքը, օրինակ։ Այդ խնդիրներին քիչ անց կանդրադառնանք, ինչպես նաև քաղաքական ենթատեքստին, պարոն Մինասյան, ձեր գնահատականը և գաղտնիք չէ, որ խորհրդարանական համակարգին անցումը եղել է ձեր քաղաքական առաջնահերթություններից և դուք մշտապես դեմ եք հանդես եկել կառավարման նախագահական համակարգին։ Հիմա, երբ Սերժ Սարգսյանը փաստորեն շրջանառության մեջ դրեց կիսանախագահական համակարգի հիման վրա նոր կատարելագործված մոդելի մշակման գաղափարը, ինչպիսին է ձեր մոտեցումը և եթե այնուամենայնիվ քաղաքական որոշման արդյունքում հենց այդ տարբերակը առաջ տարվի, ինչպիսին կլինի դաշնակցության դիրքորոշումը։ Մենք հստակ ենք հայտարարել, այդ համոզումը մեր մոտ կա, առկա է, փաստարկված է, հիմնավոր է։ Մենք դեմ ենք նախագահական և կիսանախագահական ցանկացած համակարգի, որովհետև կյանքը ցույց է տվել, որ այդ համակարգերը չեն ապահովում կայուն զարգացում և ժողովրդավարական հիմնական արժեքների պաշտպանություն։ Ունենք միջազգային փորձի ընդամենը երկու դեպք, որը ապահովել է նախագահական կամ կիսանախագահական համակարգի արդյունավետ գործունեությունը։ Առաջինը Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, որպես նախագահական համակարգ, և որը ունի մոտ 300 տարվա զարգացման պատմություն և այս ընթացքում նաև հստակ որոշակի ժամանակահատված, առժամանակահատված ժողովրդավարական զարգացումների տարբեր փուլեր, և ունենք ֆրանսիական փորձը կիսանախագահականի, բայց երկու մոդելն էլ անհամաչափ ու անհամարժեք են այսօր հայաստանյան իրականությանը, և մենք վստահաբար պնդում ենք, որ եթե չի ընտրվելու կառավարման խորհրդարանական համակարգը, ապա մենք դեմ ենք լինելու նման փոփոխություններին, առնվազն կառավարման համակարգի փոփոխման տեսակետից, բայց քանի որ սահմանադրական փոփոխությունները միայն սա չէ, շատ այլ ուղղություններ էլ ունեն, գուցե պարունակեն իրենց մեջ ամբողջական այլ լուծումներ, բայց զուտ կառավարման համակարգի տեսակետից որպես կենտրոնական հարց մենք դեմ կլինենք ցանկացած այլ լուծմանը։ Եթե անգամ դրանից բացի ձեր մնացած բոլոր առաջարկությունները հաշվի առնվեն, որովհետև մենք համոզված ենք, կառավարման խորհրդարանական համակարգն է միայն, որ մնացած լուծումները, որտեղ մենք էլ ունենք պատկերացումներ, թե 100% համամասնականի, թե իրավունքի գերակայության, թե անկախ իշխանությունների, ինչպես պարոն Իշխանյանը ասաց, դեպի ես ամբողջությամբ կիսում եմ արտահայտված մոտեցումը, և հենց այդ պատճառներից ելնելով էլ, որպեսզի ապահովի մարդու, քաղաքացու իրավունքների լիարժեք իրացումը, մենք ունենանք իսկապես իշխանությունների տարանջատման և անկախ գործունեության ամբողջական սկզբունք, մենք ունենանք արդյունավետ տեղական ինքնակառավարում, մենք ունենանք անմիջական ժողովրդավարության, հանրաքվեների և մասնակցային ժողովրդավարության լիարժեք դրսևորում, այսինքն քաղաքահասարակության ակտիվ ներգրավում, մեզ անհրաժեշտ է, որպեսզի պարլամենտական կառավարման համակարգով ապահովենք սրանց իրացումը ամբողջությամբ։ Հենց մենք կապում ենք մեկ անձի ցանկությունից անընդհատ տապալվելու ենք, որովհետև ինչպես հայտնի, ինչպես փորձ են ցույց տալիս, միշտ քաղաքացիական նախաձեռնությունների զգալի հատված հակադրվում է այդ մեկ անձի ցանկությանը, և արդյունքում տուժում է թե քաղաքացիական հասարակությունը, թե հանրությունը առհասարակ, և թե հիմնականում ժողովրդավարական արժեքները։ Ահա թե ինչու մենք գտնում ենք, որ կառավարման խորհրդարանական ձևն է, որ կարող է ապահովել սրա իրացումը, և որպես լավագույն փորձ
եվրոպական զարգացած երկրների փորձն է դրված սեղանին։ Իսկ իսկիսանախագահական ֆրանսիական մոդելը ունի մի շարք առանձնահատկություններ, որոնցից կենտրոնականը քաղաքական պատասխանատվության հարցն է, որ իշքան էլ բարեփոխեք, մեր ժամանակական կարգավորումը չի կարող բերել երկրի գլխի քաղաքական պատասխանատվության առաջացման։ Շնորհակալություն եւ ամփոփելով Սերժ Սարգսյանի հետ կայացած հանդիպումների թեման եւ նաեւ նրա վերջին հայտարարությունը, պան Մարտիրոսյան, ձեր գնահատմամբ ահա այս հայեցակարգի շուրջ ընթացող պրոցեսները, հանդիպումները, քննարկումները, կոնսոլիդացիայի տպավորության ձևավորումը իմիտատիվ բնույթ է կրում։ Ասեմ մի քանի բան, ես եւս ամբողջովին համաձայն եմ պարոն Իշխանյանի ասացների հետ, որ այն համակարգը, որ ձևավորվել է Հայաստանի համար, չէ։ Ընդհանրապես ցանկացած երկիր իր կառավարման համակարգը, այսպես ասեմ, սահմանադրության մեջ չէ ամրագրում է, ինքը ներքևից է եկել։ Այսինքն տեղական առանձնահատկությունները հաշվի առնելով, ինչ որ յուրահատկությունները ձևավորվել են որոշակի սահմանադրություն։ Հայաստանի պարագայում մենք սահմանադրություն բերեցինք հատուկ Լևոն Տեր-Պետրոսյանի հակով կարելու համար, ՀՀՇ-ի համար կարելու համար, հետո 2005 թվականին արդեն Ռոբերտ Քոչյանը իր իշխանությունը փոխանցելու համար, որպեսզի ապահով իշխանափոխանցում տեղի ունենա, ինքը այդ ձևով հարմարացեց համանադրությունը։ Բայց ժամանակին ասում էր, որ վերարտադրության համար են դա անում իդեպ։ Ես կարծում եմ մարտի 1-ը շատ բան խանգարեց եւ հենց այդպես էլ պետք է լիներ։ Այսինքն հարմարացած էր, որ վարչապետ խորհրդարանի մեծամասնությամբ ունենալով որոշակի դերակատարում ունենա, բայց չեղավ։ Եվ վերջապես հիմա այս փոփոխությունները, ես կարծում եմ, արդեն Սերժ Սարգսյանի կողմից իրականացում են, կամ իր հաջորդ իշխանությունը իր համար անվտանգ դարձնելու համար, կամ ազգային ժողովի նախագահի կարգավիճակով, որտեղ դրա մասին չխոսեց, այդ ձևով շարունակելու, ինչպես հիշում եք Բրեժնևի ժամանակ, ինքը եւ Գերագույն խորհրդի նախագահության նախագահներ եւ Կոմկուսի առաջին քարտուղարներ, գլխավոր քարտուղարներ, ինքը հանրապետականի որպես մեծամասնության ղեկավար դեր ունի։ Ես չեմ հիշում Բրեժնևի ժամանակները, ես հիշում եմ, ես նույնիսկ թաղում եմ հիշում իրեն դմփոցով ընկնելը։ Մի խոսքով, ցանկացած պարագայում, այն որ Հայաստանին պետք է արմատական սահմանադրական փոփոխություններ, իմ համար միանշանակ է, բայց իմիտացիոն գործընթաց, ինչի մասին ասել է պարոն Հովանեսյանը, իսկապես մենք դեմ ենք։ Մենք որպեսի երաշխիք ունենանք, որ բովանդակային արդյունավետ երկրի զարգացմանը միտված սահմանադրական փոփոխություններ են իսկապես ցանկանում անել, այդ առաջարկներն արել ենք, եւ այդ առաջարկներն արել ենք այն միտումով, որ ցույց տան, արդյոք իշխանություններն ունեն այդ քաղաքական կամքը, իրենց լեգիտիմության հետ կապված, իրենց նկատմամբ անվստահության խնդիրը փորձում են մեղմացնել։ Եվ մենք ընդամենը ասել ենք, այս առաջարկները ընդունելու դեպքում է, որ մենք նոր միայն բովանդակային քննարկման կարող ենք մասնակցել։ Մենք ոչ հայեցակարգ ենք քննարկել Սերժ Սարգսյանի հետ, ոչ որևէ այլ խնդիր, բացառապես մեր առաջարկները։ Շնորհակալություն։ Պան Գալստյան, ձեր տեսակետ ընդհանրապես որքանով է ճիշտ սահմանադրությունը յուրաքանչյուր 10 տարին մեկ փոխելը։ Պարոն Սահակյանը քիչ առաջ հիշատակեց, որ 2005 թվականին բարեփոխված սահմանադրության մեջ առկային բազմաթիվ խնդիրներ, եւ այդ մասին նաեւ հենց այսօրվա հայեցակարգում կան բազմաթիվ հիշատակումներ։ Այդ 10 տարին մեկ անընդհատ ինչ որ նորամուծություններ անել, բարեփոխել, որքանով է ճիշտ այդ կերպ վարվել երկրի մայր օրենքի հետ։ Ինչով կոնկրետ ներկա սահմանադրության խնդիրներին անդրադառնալ, ուզում եմ մի քանի նկարահանումներ առանձնացնել, որոնք սովորաբար նման քննարկումների ժամանակ չեն դիտարկվում։ Առաջին հերթին ցանկացած սահմանադրություն իհարկե փոփոխության կարիք ունի, նաճկում փաստաթուղթը թույլ տալու համար հաջորդ ծերուններին, ուրեմն հարմարացնելու այդ գլխավոր օրենքը զարգացող հասարակական կյանքին։ Ամեն դեպքում ես այս փոփոխությունը դիտարկում եմ ժողովրդավարական գործընթացների վրա գործելու արդյունավետության տեսանկյունից։ Եթե վիճահարույց են սահմանադրությունը փոփոխելու մեխանիզմները մի կողմից տարբեր շարժարիտներով, եւ եթե խզվում է կտրուկ սահմանադրական մոդելը, այսինքն սահմանադրության հիմքում ընկած այդ խաղի կանոնները, ավելի լայն ասած, սահմանադրական հաջորդականությունը խզվում է, այդ դեպքում
արդյունավետության մասին խոսելը շատ դժվար է, նման փոփոխությունները կարող են լինել շատ անհեռանկարային ու անարդյունավետ։ Տվյալ դեպքում այդպիսի խզում եղել է նախորդ երկու անդրադառնամ այդ երկու կետերին մեխանիզմների առումով, սովորաբար դժվար է առանձնացնել սահմանական փոփոխությունների լավագույն մոդել։ Այդպիսի մոդել ոչ միայն դժվար է պատկերացնել, այլ անհեթեթ է պատկերացնել։ Սակայն եվրոպական սահմանական պրակտիկայում սովորաբար այդ փոփոխությունները արվում են որակյալ մեծամասնությունների կողմից խորհրդարաններում երկու ընթերցումներով, և այդ ընթերցումների միջև կա որոշակի ժամանակային դադար, որպեսզի հասկանան, արդյոք այդ պահանջը իրոք կա թե ոչ։ Հայաստանի դեպքում մենք ունենք խնդիր, որովհետև նախագահի լիազորությունները այս առումով շատ են։ Սահմանական փոփոխություններ ձեռնարկելու նախագահի լիազորությունները, լծակները մեծ են, և դրան հակակշիռ իհարկե կա հանրակրվեն, բայց գիտենք ընտրական իրավունքը Հայաստանում կայացած չէ, հետևաբար սա լուրջ պրոբլեմ է։ Եթե դիտարկենք 1995 թվականի սահմանադրական խնդիրը մեր, ապա դա ոչ թե խնդիր էր, այլ անհրաժեշտություն, երկիրը ուներ սահմանադրության կարիք։ Հիմա ընտրվեց կիսանախագահական մոդելը, թե ինչ ձևով ես դրան չեմ անդրադառնում, ամեն դեպքում դա ընտրվեց 2005-ին, 1998-ից մինչև 2005 թվականի այդ սահմանադրական այդ ամբողջ փոփոխությունների գործընթացը, դա էլ նույն կիսանախագահական մոդելի զարգացման տրամաբանության մեջ էր։ Բալանսը փոխվեց իշխանությունների հավասարակշռման, մարդու իրավունքների բաժնում ինչ-որ փոփոխություններ կատարվեցին, անկախ նրանից հանրակրվեն վերջում լեգիտիմեր թե ոչ, ամեն դեպքում մոդելը նույնն էր, տրամաբանությունը, շարունակականությունը նույնն էր։ Հիմա երկրորդ խնդրին, սահմանադրական հաջորդականության հետ կապված, սովորաբար Եվրոպայում չկա այդպիսի փորձ, որ սահմանությամբ արգելեն կառավարման մոդելի փոփոխություն, սակայն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդպիսի նորմատիվային նորմ կա այդ սահմանադրական մշակույթում կտրուկ չփոխել կառավարման մոդելը։ Օրինակ, նման փոփոխություն համարում է սկանդալային, ես հիշում 1998-ում Իտալիայում նման փորձ ձեռնարկվեց, ակավին վերջերս Թուրքիայում եղավ, ես եվրոպական սահմանադրական փորձն եմ ասում, դեռ Թուրքիան մի կողմ, դա սկանդալային էր, որովհետև փոփոխվում է երկրի կառավարման ընտրական համակարգը, և ուղղակի ընտրություններ էին նախատեսում նախագահի համար, դա կտրուկ շեղում էր, սահմանադրական շարունակականությունը խզվում էր այստեղ։ Եվ երկրորդ դեպքը, դա ես չի նշանակում, որ ես հասկանում քիչ ժամանակ ունեմ, բայց ես չի նշանակում, եթե կարելի ամբողջ ձեր դիրքորոշումը, կողմ եք թե դեմ նման կտրուկ փոփոխությանը, ես դեմ եմ, դա չի նշանակում, որ Եվրոպայում մոդելի փոփոխություններ չեղան, բայց այդ փոփոխությունները չեղան կտրուկ, դա եղան ժամանակի ընթացքում, օրինակը Ֆինլանդիան էր, դա ժամանակի ընթացքում Ֆինլանդիայում, որ ուներ կիսանախագահական համակարգի ավանդույթներ, խորհրդարանը, խորհրդարանի ինստիտուցիոնալները քիչ-քիչ բարձրացվեց սահմանադրական փոփոխություններով, և վերջապես 2000 թվականին իրենք անցան խորհրդարանական համակարգի, բայց պահպանելով իրենց նախկին սահմանադրական մոդելի տարերը, այսինքն պահպանվեց երկրի նախագահի առաջնային մանդատը։ Ֆինլանդիայում նախագահը ընտրվում է համաժողովրդական ընտրությունների միջոցով։ Այսինքն դուք կողմ եք ոչ այդքան կտրուկ անցմանը և բավարար հիմքերի առկայության դեպքում։ Այո, շատ ճիշտ է։ Շնորհակալություն, ես ձեզ իհարկե այնուհետև ձեր էքսկուրսը շարունակելու հնարավորություն կտամ։ Հիմա լսենք պարոն Սարգսյանի, պարոն Սարգսյան Վենետիկի հանձնաժողովը, ինչպես հայտնի է, որպես իր եզրակացության մեջ, որպես նախապայման դրական իր գնահատականի նշել էր քաղաքական ուժերի կոնսոլիդացիան, ինչպես նաև հանրային լայն շերտերի ներգրավվածությունը պրոցեսին։ Ձեր ղեկավարած կազմակերպությունը անցած սեպտեմբերին որակական և քանակական հարցումներ էր անցկացրել, որոնց արդյունքում, եթե չեմ սխալվում, 60%-ը նշել էին, որ չեն տեսնում գործող սահմանադրությունը փոփոխելու անհրաժեշտություն։ Արդյոք ունեք նոր տվյալներ, ինչ-որ փոփոխություն նկատվում է հանրային տրամադրություններում, և նաև որքանով տեղյակ եմ, դուք նաև որակական հարցումների հիման վրա առաջարկություններ էիք ներկայացրել հանձնաժողովին, որքանով են դրանք ներ արվել հայեցակարգում։ Նախ սկսենք վեր սկզբից, նոր հետազոտություն դեռ չեն կարել, դեռ լավոր արդյունքը չեն տեսնում նախկինի հարածը, և որակականի և քանակականի, ըստ էության այս ամբողջ գաղափարը դրա մեջ էր, որ հնարավորինս լսելի դարձնել բոլորի ձայները, և կողմ և դեմ, և փորձագիտականով բարեբախտաբար ստացվեց փորձագետներից մի քանիսը ներկա են տաղավարում,
բնակության կարծիքն է բնական առանձին ստացավ ընդգրկել ներկայացնել եւ փորձագետների կարծիքի հիման վրա առաջարկության պատետը ներկայացվեց հանձնան ժողովին դեռ արձագանքը չունենք դեռ որևէ փոփոխություն չի զգացվում ինչն էլ կարևոր է այս գաղափարի որտեղ մենք միշտ խնդիր ենք ունենում որ հասարակությունը կտրված է կարևոր մի գործընթացից որը ստեղծությամբ առաջի հերթին ինքը պետք է ներգրաված լինի, դա համանդրության ստեղծում։ Համանդրությունը դա հուշագիրը բոլորը բոլորի մեջ, այլ ոչ թե միանգական կուսակցությունը որոշում են, որ սենց ենք շարժվելու։ Ըստ ձեզ այդ հնգամսյա քննարկումների փուլը, որը երկու անգամ երկարաձգվեց, նույնպես իմիտատիվ էր եւ արդյունավետ չեղավ։ Իմիտացիայի մասին ես չեմ կարող ասել, քանի որ բոլոր դեպքերում որպես հետազոտական կազմակերպության ներկայացուցիչ չեմ ստեղ, այսինքն փաստ հիմք չունեմ ինդիկատոր։ Որոշակի տեղաշարժեր կա, որ ամեն մի կուսակցության ներկայացիչն է հանդիպում տեղի ունեցավ եւ քննարկեցին, բայց հասարակության հեդլայն դեռ չենք նկատի, այսինքն այդ 60%-ը, որ մենք ունենք, որպես հիպոթեզ առաջարկեմ, դեռ տեղաշարժ դեպի իջեցման, այսինքն այդ տոկոսի չեմ դժվար որ լինի։ Այսքան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, դուք ուզում եմ մեջ բերել APR գրուպի հետազոտության եւս մեկ տվյալ, ըստ որի 81%-ը փաստորեն չէր վստահում համանդրական բարեփոխումների անցկացման գործընթացին, եւ զուգահեռել եւս մեկ գործընթացի հետ կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման, որի հետ կապված եւս ինչպես հիշում ենք Սերսարքսյանը հայտարարեց, որ թեև հանրության 80%-ը դեմ է եւ նույնն է այն կյանքի կոչվելու։ Ըստ ձեզ, ահա հանրային ռեսուրսի աջակցության ռեսուրսի նման փոքր պաշարով որքանով է տեղին իրականացնել այդպիսի գլոբալ բարեփոխում։ Շատ լավ հարց է, բայց մինչև միանգամ ծանրադառնամ, որ պահպանել նախագահի ուղիղ առաջնային մանդատը միաժամանակ պարլամենտի դերը բարձրացնելը, մենք հանգում ենք շատ վատ դեպքի, ինչպիսին օրինակ մի Վրաստանի դեպքն է, երբ ուղղակիորեն ընտրվում է նախագահը եւ կա պարլամենտ, որը լուրջ լիազորություններ ունի, արդյունքում նախագահը դարձել է ընդամենը ձևական ինստիտուտ։ Եվ այս ճանապարհ չի պահպանել, նույնն է նաեւ Չեխիայում այդ խնդիրը եւ այլն։ Ուզում ասեմ, սա ձեր չի, ինչ վերաբերում է հանրային կարծիքին, տարբերությունը շատ պարզ է այս դեպքում, եթե կուտակայինի ժամանակ փորձեր արվում ընդունել օրենքները եւ կիրառել բոլորի համար, այստեղ համանդրական փոփոխությունների նախաձեռնության մասին է խոսքը գնում։ Եվ քանի որ հասարակությունը մեծ մասամբ այսօր, ավելի ճիշտ նախկինում, հիմնված էր դեմեմի տրամադրության վրա եւ առանց ներկայացնելու թե ինչ է փոխվում, ինչ տրամաբանությամբ, ինչու է հասարակությունը այդ պահանջը դնելու, մեր հարգարժան գործընկերները, իմ հարգարժան ընդդիմադիր երյակը քարոզում էր մեկ բան. Այս իշխանությունը չպետք է ձեռնարկի համանդրական փոփոխություններ։ Ըստ էության, իրենց արածը ոչ այլ ինչ էր, քան հակասամանդրական վարկագիծ, որտեղ նախագահին ստիպել, որ դու չես կարող քո համանդրական այդ լիազորությունը իրացնես, դա հակասամանդրական կեցվածք է։ Այլ բան, որ մտնես քննարկումների մեջ եւ հիմնավորես, եթե հասարակությունը այդ բացատրությունից հետո կգտնի, որ 80%-ը, թեկուզ 51%-ը կգտնի, որ չէ, այդ փոփոխությունները պետք չեն, իհարկե պետք է չանցնել փոփոխությունները, բայց եթե մենք չենք բացատրում հասարակությանը, թե ինչի համար է անհրաժեշտ, այլ միայն ասում ենք համանդրական փոփոխություններ եւ շատ հեշտ է ականջին հնչում, սա արվում է իշխանության վերարտադրության համար ձևակերպումը, սա արդեն փակում է բոլոր հարցերը, հետեւաբար անհրաժեշտը որպես բովանդակային քննարկում գնա, թե ինչն ենք փոխում, ինչով եւ ինչ արդյունք պետք է մենք ստանանք, որից հետո նոր կարողանանք ակնկալել համարժեք վերաբերմունք հասարակության կողմից։ Եվ ավարտեմ միտքս, եւ այնպես չի, էլի, որ հասարակությունում, ասենք, քաղաքացիներ ավտոբուսներում, տրոլեյբուսներում կամ մետրոյում նստած ամեն օր երազում են, ասում են, երբ դիսամադրությունը փոխվի, չէ, դա քաղաքական էլիտայի գործողության արդյունքում պետք է այդ առաջարկները ներդրել։ Եթե թույլ կտաք, լսենք պարոն Մարտիրոսյանին, ինչու եք փորձում հակասամանադրական ձևով, ինչպես նշեց պարոն Մինասյանը, նախագահին թույլ չտալ իրացնելու իր համանդրական գործառույթը։ Կարծում եմ շատ պարզ է, որտեղ մենք չենք ճանաչում իրեն որպես լեգիտիմ ընտրված նախագահ, ինչպես եւ հասարակություն։ Դե ֆակտո պարզ է, որ ինքը իշխանությունը տանում է նախագահի, ինչպես եւ մեծամասնությունը, որը կեղծված ընտրությունների արդյունքում է մեծամասն դարձել, իշխանությունը տանում են։ Ընդամենը դա։ Ես ուզում եմ ձեր մի հարցի առադառնամ, որտեղ շատ կարևոր հարցադրում արեցիք այդ կոնսոլիդացիայի, մենք անընդհատ ես եւ դուք դրա մասին ենք խոսում, Արևիկ ջան։ Ուրեմն ընդամենը 3 չի առաջորդ, թե 3 արդեն Եվրամիության
այստեղի ներկայացուցիչ զեկույցը չէ հրապարակվել, որտեղ հստակնում է, որ կոնսոլիդացիան սահմանադրական փոփոխությունների շուրջ չկա։ Ինչու է դա հրապարակվել, որովհետև ցանկացած պարագայում ի տարբերություն ցավոք սրտի ուղղորդվող լրատվամիջոցների իրենք ուղղակի աշխատում են քաղաքական ուժերի հետ եւ իրենց կարծիքը գիտեն։ Եվ մենք շատ հստակ մեր կարծիքը ներկայացրել ենք, ինչպես եւ մնացած քաղաքական ուժերը, ուստի եւ իրենք գիտեն, որ այդ քաղաքական կոնսոլիդացիան չկա։ Հասարակության կողմից ընդհանրապես չեմ խոսում, որտեղ հասարակությունը հիմա այնպիսի ապաթիայի վիճակում է, որ ոչ միայն համանդրության մասին չի ուզում խոսի։ Հասարակությունը այս պահին ընդհանրապես քաղաքականության մասին էլ չի ուզում խոսի որոշակիորեն։ Դրա համար այն խնդիրը, որ առաջացել է այդ լայն հասարակական աջակցության եւ քաղաքական կոնսոլիդացիայի առումով, չի լինել, դա ակնհայտ է։ Արդյունքի հետ, բայց ես որոշակիորեն նաեւ համաձայն եմ, որ վերնախավը ինքը պետք է գնա դրան, բայց վերնախավը իսկապես, Արծու ջան, պետք է գնա իրական բարեփոխումների։ Մենք ընտրական օրենսգիրքը քանի անգամ ենք փոփոխել։ Միևնույնն է, ամեն մի փոփոխությունից հետո ոչ թե այսքան, այլ մի 2-3 մետրանոց սողանցք են թողում, որ ընտրախախտումները անընդհատ անեն։ Մեռանք ես ժառանգությունից, դու դաշնակցությունից, ասելով որ քվյարկած քաղաքացիների ցուցակն են հրապարակել, որտենանք իշխանությունը ոնց է 500 000 ձայն ուղարկի գրպանը դնում։ Հիմա եթե մենք այդ մեխանիզմները, իրական մեխանիզմները կյանքի չեն կոչում, ընդամենը մտնենք մի գործընթացի մեջ, որ տեսնելու ենք արդյունք չկա։ Սա է խնդիրը։ Առաջարկեք հենց այդ առաջարկը։ Դե այդ կետերը, որ առաջարկեցին, քեզ դա էր, ասում ենք ընդունեք, ոչ թե Հովհաննես Սահակյանին ենք առաջարկել, արդեն Սերժ Սարգսյանին ենք, հենց ուղիղ ամենաբարձր իրենց ղեկավարին ենք առաջարկել, ուստի եւ ցանկացած պարագայում, եթե իսկապես իմիտացիա չեն ուզում անել, այդ կետերը այնքան պարզ են, որ բոլորս ենք ուն դրան բացի հանրապետականից կընդունեին։ Պարոն Սահակյան, ինչու եք դեմ առաջարկված կետերին, որոնք իրապես բավականին ի բարօրություն են եւ ի բարելավումն են համակարգի, իսկապես օրինակ ինչու եք դեմ, որ լինի անմիջապես արտահերթ խորհրդարանական ընտրություններ հայց բարեփոխումների ընդունումից հետո։ Իսկապես այնքան դժվար է այլևս խոսել, բանավիճել, որովհետեւ հայտնի ոչինչ պատմությունն է ստացվում։ Պատմեմ, բավականին երկար ժամանակ է, կամ ձեր ժամանակից որ տրամադրեք, անպայման կպատմեմ։ Եվ մեր այս ընդդիմության այս բավականին ծանրակշիռ թևը ներկայացնող գործընկերները դա ամեն անգամ զրուցելիս այդ նույն ոչինչ պատմությունն է։ Ես պետք է Պարոն Մարտիրոսյան ջան, ես պետք է անդրադառնամ ընդհանրապես ընտրական օրենսգրքի մի երկու հոդվածի կամ հատվածի։ Մենք փոփոխեցինք ընտրական օրենսգիրքը, բավականին բարելավեցինք։ Եթե դուք ցանկացած ընտրա տեղամասում ունենակ մեկ վստահելի մարդ, ոչ թե հանձնաժողովի անդամ, որը նաև ձեզ օրենքով վերապահված է, որ կարող եք ունենալ, բայց հասկանում եմ, որ ռեսուրս, մարդկային ռեսուրսների խնդիր կա, չեք կարող ունենալ, բայց ունենակ մեկ վստահելի մարդ, դուք կարող եք ամբողջ ընտրական պրոցեսը վերահսկել, այդ թվում նաև ցուցակների խնդիրը, որովհետև կարող է մեկ ընդդիմադիր վստահված անձը օրենքով կարող է նստել ցուցակների վրա աշխատող հանձնաժողովի անդամի կողքը, գրառումներ անել, վերցնել այդ ցուցակները, քսերոքսանել եւ այլ եւ այլ։ Քսերոքսի կարող անել։ Ես կարծում եմ նաեւ կարող է քսերոքսանել։ Չի կարող։ Ես կապացած եմ։ Մասնավոր հարցից։ Ես այլ ենթատեքստի մեջ եմ ասում։ Հետևաբար, այսինքն դուք կարող եք ունենալ այդ նույն պատկերը, 2020-ը կարող եք ունենալ նույն պատկերը, հետագայում համատելու առումով։ Առավել եւս, տվյալ տեղամասի հետ խնդիրներ ունենալով դեպքում կարող եք բողոքարկել, պահանջելով այդ ընտրացուցակները։ Բայց այդ բողոքարկելը չպետք է լինի փարաքյարի ճամփից 110 դիմում միանգամից գցել եւ պրոցես սկսել։ Այն էլ տվել է գերեւի ձեր գործընկերներից մեկին Հայաստանից թռնելու ժամանակ, ասել է գցի ու դրի, այն էլ գցել է նույն այդ պոշտայի մեջ։ Ես միջայլոց, երկրորդը, եթե հարցերին պատասխանեմ։ Ընտրակեղծիկների հետ կապված իշխանական ուժերին են։ Չէ, ես պատասխանել եմ, որովհետև չէ, որովհետև խոսքը։ Չէ, պարոն Մինասյան, ես ինչ համար եմ ոչինչ, հազար ներողություն։ Ինչի համար եմ ասում։ Պարոն Մարտիրոսյան, ես ինչի համար եմ ասում, մենք գալիս ենք համանդրական բարեփոխումներ քննարկենք, մենք գնում ենք ընտրական պրոցեսներ, կեղծված են, չենք ճանաչում։ Իհարկե պետք է ասեք կեղծված եք, երբեք 38% կամ չգիտեմ ինչքան ձայն տեսե, որ հիմա էլ պետք է ասեք, որ կեղծված եք։ Շատ լավ։ Այդ արդար ընտրությունների արդյունքն է։ Եվ երկրորդը, մի կարճ բանաձև ասեմ, ես ամբողջ բարեփոխումների։ Մենք բազմիցս իմ գործընկերոջ հետ խոսել ենք, պարոն Մինասյանը։
իշխանությունը ամբողջ բանաձևը ֆորմուլան հետևյալումն է. Պատրաստ է այս բարեփոխումների արդյունքում ի լիազորությունների առնվազն 30-40% կիսել ընդդիմադիր հատվածի հետ։ Պարզ հայերենով ես նշեմ, եթե մենք գնում ենք խորհրդարանական կառավարման ձևի, որևէ մի քաղաքական ուժ չի կարող միասնյա ձևավորել այդ կառավարությունը, վարչապետը, նախագահ ինստիտուտը, անկախ նրանից թե ինչ ընտրական համակարգ դրվի։ Առավել ևս, երբ որ այդ ընտրական համակարգի ավելի թափանցիկ մեխանիզմները մենք ներդնել ենք հենց սահմանադրության մեջ, որը ավելի, այսպես ասած, կայուն է, ես համոզված չեմ, որ ճկուն է սահմանադրական բարեփոխումը, ինքը ավելի ստաբիլ է, չես կարող անընդհատ փոխել, ոնց որ ընտրական օրենսգիրքը, օրինակ, մեծամասնությունը ցանկանում է, փոխում է։ Հետևաբար, այստեղ մենք պետք է առնվազն դիմադիր դաշտում գտնվող մեր գործընկերները պետք է մի քիչ կամք ունենան, նստեն կարդան, կարդալուց հետո փորձեն վերարտադրել։ Ես հասկանում եմ, իմ ընկերոջը չի վերաբերում, հաշվի չեմ առնում, որ աբարանից է, բայց որոշների համար որոշակի դժվար է։ Եկեք, շնորհակալություն, ձեր ժամանակ արդեն սպառվել է, պարոն Իշխանյան, պարոն Սարգսյանը նշեց, ոչինչ ես մի ձեռնը փոխախտեմ, ոչինչ ժամանակը փոխախտեմ։ Պարոն Սահակյանը նշեց, որ ըստ էության կարևոր չէ, թե ինչպես է անցնում, նաև բանախոսներից էլի նման տեսակ է հնչել, ձեր գնահատմամբ ինչպես է հնարավոր կյանքի ունենալ կենսունակ և լավ փաստաթուղթ, որը անցկացվում է ընտրակեղծիքների միջոցով։ Մենք ունենք 2005 թվականի օրինակը հանրաքվեի, երբ շատ աննախադեպ ցածր մասնակցությամբ, որը կնքվեց ուրվականների հանրաքվե արդյունքում, ունեցանք բարձր մասնակցության ցուցանիշ և անցավ այդ ժամանակ դրությունը։ Տեսանք կար ժամանակ անց, որ դա երկար կյանք չունեցավ և հիմա պաստորեն նոր բարեփոխման են գնում։ Ոնց կարող ենք ունենալ լավ փաստաթուղթ կեղծված ընտրություններով անցնելու դեպքում։ Շնորհակալություն, նախ շատ ավելի կյանք ունեցավ և 95 թվականի սահմանադրությունը և 2005 թվականի կյանք ունեցավ։ Երբ որ ասում են սահմանադրությունը չի գործում, ինչ նկատի ունեն, չի գործում դեկլարատիվ մասը։ Դեկլարատիվ մասը երկրորդական է, դուք 6-րդ խորհրդային միության սահմանադրությունը, ինչ դա դեկլարացիա կար, ինչպես է ձևավորում իշխանությունը, սա է կարևորը։ Հիմա ես խոսեցի տեսականորեն, թե ինչպիսի սահմանադրություն է անհրաժեշտ, իսկ հիմա կխոսեմ գործնական, թե ինչ նախաձեռնությունը ինչ կարող է բերել։ Նախ հասարակական կարծիքի մասին կուզենայի ասեմ, որ ցավոք սրտի Հայաստանում հասարակական կարծիքը մեծ մասամբ դեռևս հպատակի հասարակական կարծիք է։ Նկատի ունեմ, որ գոյություն են աշխարհում երկու տիպի մոտեցումներ կառավարման համակարգի։ Մի դեպքում, երբ որ սահմանադրորեն և ավանդույթներով հասարակությունը սպասում է իշխանության կողմից, այսպես ասած, լավ գործեր իր նկատմամբ, իր մասին մտածող, և կա պայմանագրային տեսակը, երբ որ ոչ թե հպատակել քաղաքացի և բանը հաղթող իշխանական ուժի հետ կնքում է պայմանագիր, այսքան ժամանակվա ընթացքում կո ծրագրի իրականացրու։ Մենք դեռևս ունենք հպատակային հասարակություն, որոնք սպասում են լավ թագավորի։ Եվ պատճառներից մեկը, որ հասարակական վստահություն չկա փոփոխությունների նկատմամբ, մեկը դա է, և մյուսը, որ իշխանության նկատմամբ վստահության, չէի ուզի ասի բացարձակապես, բայց մոտավորապես այդպես վստահություն չկա։ Կապված այն, ինչի մասին, որ ասվեց, բազմաթիվ կեղծված ընտրություններ, անօրինականություն, անպատժելիության մտնորդ և այլն։ Ինչ վերաբերում է կուսակցություններին, բացի դաշնակցությունից և ժառանգությունից, ուղղակի ժառանգությունը հիմա քաղաքական ինչ-ինչ մանևրերի տեսակետից դեմ է, ինչ տատաբաներով, մնացած բոլոր քաղաքական ուժերը Հայաստանի, իրենք նույն կուսակցության ներսում նույն միապետական համակարգն է, և իրենք չեն ուզում իշխան փոփոխություն, հույս ունենալով, որ այս նույն սահմանադրությամբ իրենք կունենան այդպիսի լիազորություններ թագավորական, և իրենց վեզիրները կփոխարինեն մյուս վեզիրներին։ Ինչ վերաբերում է իշխանության նախաձեռնությանը, կներեք, ես մի փոքր երկար պետք է խոսեմ, հազար ներողություն, որ հետո բան չլինի։ Ես այստեղ մեծ կասկած ունեմ, որովհետև ես դեռևս չգիտեմ, գուցե կա համաշխարհային պատմության մեջ այդպիսի դեպք, երբ որ իշխանությունները իրենց կամքով որոշեն սահմանապակել այս լիազորությունները, որտեղ գնալ պարլամենտական համակարգի, դա նշանակում է սահմանապակել լիազորությունները։ Ես այդպիսի դեպք չգիտեմ։ Որն է նպատակը, այստեղ որն է նպատակը։ Հաճախ ընդդիմադիր գործիչներն ասում, որ նպատակը վերարտադրվելն է։ Ինչ է նշանակում վերարտադրվել։ Ի վերջո, ինչն է խանգարում նույն հանրապետական կուսակցության, նույն կեղծիքներով անցկացնել հաջորդ նախագահական ընտրությունները, մասնավորապես Հովիկ Աբրահամյանին։ Որևէ մեկը չի կարող դրա դեմ որևէ բան ասել։ Խնդիրն այստեղ ուրիշ է։ Ես կարծում եմ, որ այստեղ Սերժ Սարգսյանը չի ուզում, ինչպես Քոչարյաններ, երիտասարդ թոշակառու դառնալ, որովհետև երրորդ անգամ չընտրվելու դեպքում նա դառնում է երիտասարդ թոշակառու։ Իսկ իշխանության մեջ եղած մարդը չի կարողանում համակերպվել, որ այլևս իշխանություն չունի։ Եվ ես կարծում եմ, այստեղ նպատակը այնպիսին է, որ իշխանության ղեկը պահել։
Հիմա դրա համար ես կասկած ունեմ, որովհետև միջև նախագիծը չլինի, ես չեմ կարող ասել, որ դա իսկապես պարլամենտական համակարգի անցնող սահմանադրությունն է, սահմանադրության նախագիծը, որովհետև խորհրդային սահմանադրությունը ինքը նույնիսկ տեսեք, կար գերագույն խորհուրդ, այսինքն ինքը պարլամենտական էր, բայց կար մի տող, որ կոմունիստական կուսակցությունը հիմնական դերն է կատարում, այսինքն այդ ամեն ինչը դառնում էր զրո։ Հիմա եթե անունը դնում է պարլամենտական, բայց տեսնեք այնտեղ ինչ է գրված լինելու, որովհետև դա կարող է լինել ոչ թե պարլամենտական, այլ պայմանական ասած ֆսևդո պարլամենտական, իր ոչ դի լիազորություններով դա կարող է լինել կուսակցության ղեկավարը, կամ կարող է պատահի ազգային ժողովի նախագահից կամ վարչապետից կախված լինի ամբողջ դատական համակարգը։ Այդ դեպքում կներեք, դա կլինի լրիվ խապկանք, և այդ դեպքում պետք է ոչ միայն ոչ թե բոյկոտել, այլ ամբողջ ուժերով դեմ լինել այդպիսի փոփոխություններին։ Եվ երրորդը, խոսքը գնում է ընդդիմությանը լիազորություններ տալու։ Ես չգիտեմ, թող ինձ ներեն այստեղ ներկայողները, հանդիպումների ժամանակ ես միայն այն եմ լսել, որ հարց է առաջացել համամասնական 100%-անոց համակարգի ընդդիմությանը ինչ-որ լիազորություններ տալու և այլն, բայց ես չլսեցի, որ որևէ մի քաղաքական ուժ հարց ներկայացրածելի դատական իշխանության անկախության մասին կամ տեղական ինքնակառավարման ինքնուրույնության, գուցե եղել է, ես չեմ լսել։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, եթե չկա այդ իմ ասածը դատական իշխանությունը, ինքնուրույնությունը և տեղական ինքնակառավարման ինքնուրույնությունը, ապա ընդդիմությանը տալ ինչ-որ լիազորություններ վերահսկիչ, դա նշանակում է ընդդիմությանը տալ կոռուպցիոն լծակներ, որով գուցե բավարարվի ընդդիմությունը, չգիտեմ։ Պարոն Գալստյան, կուզենայի, որ դուք պատասխանեիք այդ հարցին, արդյոք ոչ թափանցիկ ընտրական համակարգի պայմաններում հնարավոր է ունենալ կենսունակ և գործուն փաստաթուղթ տվյալ դեպքում սահմանադրություն։ Ես արդեն նշեցի, որ լեգիտիմության հարցը միայն իրավական ընդհացակարգի խնդիր չի։ Դա հասարակական պահանջի խնդիր է։ Խորհրդարանական համակարգերում հնարավոր է սահմանադրական փոփոխությունները նախաձեռնում են քաղաքական էլիտաները խորհրդարանում, բայց միևնույնն է հասարակական պահանջի դեպքում, եթե այն չկա, եթե այն գոյություն չունի, այդ փոփոխությունների հեռանկարը ուղղակի զրոյական է, դա որպես քաղաքագետ եմ ասում, ոչ թե իրավաբան։ Ինչ վերաբերում է ուղղակի նախագահական ընտրություններին, ապա այստեղ ես համաձայն չեմ, ոչ Վրաստանի դեպքը, ոչ էլ Չեխիայի դեպքը ոչ մի հակասական հակաժողովրդավարական այնտեղ գործընթացներ տեղի չունեն, Վրաստանը մի կողմ դնենք, ինքը քաղաքական մշակույթի առումով համատել չենք կարող համատել Ֆինլանդիայի հետ, Հայաստանի հետ կարող ենք, խնդրեմ, բոլոր այն խորհրդարանական երկրները, որոնք նախկինում ունեցել են կիսանախագահական ամանդրույթներ, հիմա ունեն ուղղակի նախագահական ընտրություններ, ինչ նախանգարում, Ավստրիայում, Պորտուգալիայում, Ֆինլանդիայում, նույն արդեն նշեցի, Սլովակիայում, Չեխիայում 2013-ին իրենք ռեֆերենդում արեցին ու նախագահի ընտրություն դարձրեցին ուղղակի, հիշեցնեմ։ Ինձ համար կարևորը երկու ընտրությունների պարագանը ինչու է կարևոր։ Կոնսոլիդացվող դեմոկրատիաների համար, ոչ թե կոնսոլիդացված, նրանք տարբեր են, այդ նույն քաղաքացիական ակտիվիզմը, ինչպես դուք եք նշում, ձևորումը միայն այդ ժողովրդավարական ռեսուրսը շատ է, որպես ժողովրդավարական ռեսուրս ես դիտարկում ընտրությունը։ Համապետական ընտրությունների թվի կրճատումը ժողովրդավարական զարգացման տեսանկյունից Հայաստանի պես երկրի համար նահանջ եմ համարում, դա ակնհայտ է։ Այդ առումով խորհրդարանական համակարգի երաշխիքներից մեկը այստեղ բացակայում, այսինքն այդ ռեսուրսը, քաղաքացիական ռեսուրսը, նույն սոցիալական կապիտալը, նույն ներգրավող ինստիտուտները, ինստիտուցիոնալ լեզվով ասեմ, այդ բոլոր ինստիտուտները այստեղ բացակայում են։ Այդ պարագայում մենք կարող ենք ունենալ այնպիսի երկիր խորհրդարանական, ինչպես ինքը ասել Ֆիլիպինները կամ Մալազիան, որտեղ ուղղակի ավտորիտար ընտրական ուրեմն երկրներ են, որտեղ մի կուսակցությունը վերցրել է իշխանությունը ու անդադ ընտրական մանիպուլյացիաներով վերարտադրվում է։ Նման օրինակ վերցնենք Ճապոնիայի մոդելը։ Ճապոնիայում մի կուսակցություն 50-ականներից հետո լիբերալ դեմոկրատներ են այնտեղ ղեկավարում են երկիրը, ինչ է այնտեղ ժողովրդավարական գործընթացների նահանջ է գրանցվում, թե ոչ։ Որովհետև դա քաղաքական մշակույթի խնդիր է, խորհրդարանական համակարգը քաղաքական մշակույթից զատ դիտարկել հնարավոր չէ։ Լսեք, քաղաքական մշակույթի հետ կապված նաև հայեցակարգում հիշատակված է, որ շատ կարևոր է սահմանադրական կուլտուրա, սահմանադրական մշակույթը, մենք այսօր ունենք նման մշակույթ, մենք օր ու մեջ ամենատարբեր հարցերով լսում ենք քաղաքական գործիչներից, փորձագետներից, հեղինակավոր մարդկանցից, որ այս կամ այն իշխանության գործողությունը հակասահմանադրական է, հակասում է սահմանադրությանը, բայց այդպես էլ մեր կյանքում չենք տեսնում դրա
արձագանքը, չենք տեսնում, որ այդ հակասահմանադրական այս կամ այն որոշումը որոշման համար որոշակի պատասխանատվություն կրեն։ Եվ դրա արդյունքում մի տեսակ հասարակության մեջ ձևավորվում է, այսպես ասեմ, մեղմ ասած, անտարբեր վերաբերմունք սահմանադրության հանդեպ, իբրև անխախտելի փաստաթղթի։ Այդ առումով խնդիր չեք տեսնում։ Ոչ, ասեմ ինչու, որովհետև ես արդեն նշեցի, նորից եմ ասում, ինչ է նշանակում սահմանադրությունը խախտվել է։ Սահմանադրությունը խախտվելը մենք կարող ենք իսկապես նկատել եւ տեսնել, որ սահմանադրությունը խախտում է, բայց սահմանադրությամբ գործող սահմանադրության մասին է խոսքը, տրված են լծակներ, ասում են դիմիր դատարան, բացի այդ, Հանրապետության նախագահը ինքը արբիտրն է, ինքն է որոշում ամեն ինչը։ Եւ այս տեսակետից մենք ունենք պատմություն, կներեք ես շարունակեմ։ Հետո միջևեր չգնաց, որովհետեւ վերևներում արբիտրը որոշեց, որ այդպես չպետք է լինի, որովհետեւ մենք ունենք արբիտր։ Մենք ունենք մի բան, ինչպես ասի, հրեշտակի քաղաքացիության անձի մասին չի խոսքը, որը որոշում է կայացնում է, այսպես է լինում, եւ սահմանադրությունում է գրված, որ ինքը պետության գլուխն է, ինքն է որոշում ամեն ինչը։ Հիմա այստեղ հարցը հետեւյալն է. արդյոք մեր իրավունքները խախտվում են։ Մեր իրավունքները խախտում են համատարած։ Արդյոք խախտում է սահմանադրությունը։ Ոչ, սահմանադրուները են խախտում մեր իրավունքները այս սահմանադրությամբ։ Ես այսպես կձևակերպեի սա։ Հիմա հաջորդը, ինչի եմ կասկածում, պարոն Սահակյանն եմ ասում, բարի այսպես մտածողությունների վրա։ Եթե իսկապես Հայաստանի իշխանություններն ուզենային գնալ դեպի ժողովրդավարություն, իրավական պետություն, եւ այս սահմանադրությունը իրենց խոչընդոտեր, ես դա կհասկանայի, բայց գուցե այս սահմանադրությունը, ես ասում, իհարկե փակուղի այս սահմանադրությունը, որոշակի դրական փոփոխություններ կարելի է անել, մասնավորապես դատական օրենսգիրքը փոխել եւ բանի նախագահի ստորագրությունը դատավորների նշանակելու, որը սահմանադրական իրավունքի դարձնել ձևական, ինչպես պահանջում են եվրոպական կառույցները, դա չի արվում։ Ոստիկանությունը եւ ազգային անվտանգությունների դարձնել կառավարության անդամ, որոշակի փոխել, չի արվում։ Եվ բազմաթիվ այդպիսի բաներ։ Այս դեպքում ես շատ կասկածում եմ, ավելին ասեմ, այն իշխանությունը, որը նշանակում է երկրորդ անգամ վերանշանակում է Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանին մարզպետ, ես ինչպես հավատամ, որ այդ իշխանությունը ուզում է համանդրական փոփոխություններով ժողովրդավարություն հաստատել Հայաստանում։ Ես չեմ հավատում։ Շնորհակալություն, պարոն Սահակյանի ասած եմ անդրադառնամ, մեկ վստահված անձի, ոչ թե մեկ, այլ նույնիսկ 3 իրավունք ունի, մեկը տեղամասում ենս Քվյասենյակում իրավունք ունի, երկուսը ընդհանուր տարածքում։ Բայց մեր չեմ այդ շատ չհեռանանք։ Չեմ հեռանում, եթե ամբողջ ուժային լծակները, կրիմինալը, թաղային հեղինակությունները ամբողջովին կանլծվեն քո վրա, ասես երեխատ բանակմա տես անգարձակի, կամ ոչ էլ միշտ գործից կհանենք, կամ ուղարկի ծեծով կհանեն, ու կպարզվի, որ դու ես մեղավոր եղել, դու քո լիազորությունները իրականացելուց հանկարծ մեղավոր ես դառնում, այդ ժամանակ այդ մի հոգու լինելու հանգամանքին ես կպատասխանեմ, շատ հեշտ է լինել իշխանություն, ասել այդ մի հոգի, ինչի՞ ես պետք է գնամ։ Չէ, ես ասում եմ, ինչ որ աչքովս եմ տեսել։ Հիմա այս դեպքում չէ, ոչինչ, քննարկում ենք ցանկացած պարագայում, եթե Գեղարքունիքի մարզի Հայաստանի ամենամեծ նախկին գյուղերից Վարդենիկի նման գյուղում, որտեղ բնակության 30%-ն է, 90% մասնակցություն կարձանագրվի, ուզում եմ մի վստահված անձ չէ, ուզում եմ 13 լինի, եթե այդ իրավիճակն է, ո՞նց ես անելու։ Դա մարդ ասում ենք ցուցաբար հապարակենք, որտեղ ոչ մեկ իրավունք չունի, բողոքարկելու մեխանիզմն էլ այնպես արեց, լավ, ես տեխնատրեմ, չեմ կարողացել այդ վստահված անձի գտնել, փող չունեմ, այդ թիմը չունեմ, բայց աջակցությունը ունեմ քաղաքական, ինչու ինձ թույլ չեք տալ որպես տեխնացու, ես բողոքարկեմ, ասում են չէ, դու պիտի բոլոր 1988 տեղամասերում լինես, որոնք կարողանաս այդ տեղամասերի հետ կապված բողոքարկել, որ դատարան է։ Այդ էլ չեմ էլ ասում, որ հիմա շուտ։ Ես երկու դա պետության պարտավորությունն է ապահովել ընդունությունների հապանցիկ ընթացքը։ Հատկապես համանդրական փոփոխությունների հետ կապված։ Ուզում եք նախագահական արեք, ուզում եք իսանախագահական արեք, ուզում եք պարլամենտական արեք, եթե ընտրական մեխանիզմը չի աշխատում, ինչ ուզում եք արեք, ուզում եք միապետություն արեք, տարբերություն չի լինելու, գլխավոր այստեղ իսկապես այդ ընտրական մեխանիզմը պետք է առաջերթին աշխատի, որ նաև հակակշիռների մեխանիզմ եւ վերջապես հասարակական պատասխանատվության մեխանիզմը աշխատի։ Շատ լավ։ Միապետության դժվարանակ բարեբախտաբար ընդդրություններ չեն լինի։ Կարող է ձևականության համար անենք, ասենք մարզպետ ընտրել, չգիտեմ ինչ։ Ցույց տակ, լսենք նաև պարոն Սարգսյանին, պարոն Սարգսյան, թեև չկա նախագիծը եւ բովանդակային այսպես եզրակացություններ դժվար է անել, ամեն դեպքում հայցակարգին հետեւելով
եթե կարելի է լսենք, ամեն դեպքում հայեցակարգը ուսումնասիրելով կարելի է որոշակի պատկերը արդեն տեսնել ձեր գնահատմամբ, օրինակ հանրաքվեի ինստիտուտի հետ կապված դրա շրջանակի ընդլայնման այդ ինստիտուտից օգտվելու դատական համակարգի երաստիճանից երկաստիճանի անցման եւ մի քանի այլ դրույթների հետ կապված արդյոք այս հայեցակարգը այս մոտեցումը մեկ քայլ առաջ չէ։ Նայեք, եթե մենք խոսում ենք հանրաքվեի ինստիտուտի զարգացման վերաբերյալ, դա շատ լավ է։ Եթե խոսում ենք երկաստիճանից անցել երկու կամ հակառակը, մեր փորձագետները այդ կարծիքի չեն։ Բայց բոլոր դեպքերը միջև անցնելը կապ չունի, մենք ոնց ենք փոխել, որ մոդելի ենք տանելու, հա, որտեղ կիսանախագահական, եթե երկարը փորձը ցուսատալ, կիսանախագահական դառնա սուպերնախագահական, դա արդեն փաստ արձանագրված։ Կամ մի կարևոր բան, որ փորձագետները ֆիքսում են, կապ չունի դա որ ժամանակահատվածում եղել, բոլոր դեպքերում փորձագետները դա եղել են գիտակ մարդիկ, այսինքն նույն գիտնական իրավաբաններ, նույն հանձնաժողովի անդամներ, փաստաբաններ, այսինքն մարդիկ, որոնք ի գործի բերումով հետևում են զարգացումներին, իրենք կարևոր մի փաստ են ֆիքսում։ Առաջին իրանց համար մի քանի հարցեր։ Եթե մենք փոխում ենք համանդրությունը, ապա նոր խոսացինք ընտրական ինստիտուտի վերաբերյալ, նույն հետազոտությունը քանակական ցուցադրել է, որ անվստահություն կա այդ ինստիտուտի նկատմամբ։ Նույն ինստիտուտով, եթե անցնի կարևորագույն փաստաթուղթերից մեկը, ապա ինչքանով ինքը նույն կարգավիճակով չի լինի 2005-ին կամ միջև պետ ընտրանակած, ինքը ձևական կավաբնույթը բերի։ Դա փորձագետների կարծիքը։ Գնանք հաջորդի, որը մտահոգությունն է փորձագետների, իրական դրդապատճառները։ Հա, հայեցակարգում շատ շատ լավ վերլուծված իրավիճակը ըստ փորձագետների։ Բոլոր խնդիրներ, բայց որքանով է սպառել այդ խնդիրների լուսման համար ներկայիս համանդրությունը, կասկածի տակ է դրվում, որտեղ ըստ էության համանդրություն կարելի է կիրառել։ Միջև համանդրության փոփոխություն ասելը մի գուցե փորձագետների առաջարկեն, դա ընտրական ինստիտուտի խնդիրը կարգավորել, այսինքն բարձրացնել վստահության այդ համակարգի վերաբերյալ, որտեղ կապ չունի մենք ոնց ինչ ձև է գրենք տխտում, եթե չկա այդ մշակույթը, չի լինելու միշտ ոտնահարվելը, չի հնարավորություն ստացել մշակույթի զարգացմանը, ամենը լավագույն փաստաթուղթը դրեք, նա չի աշխատելու։ Նույն ընտրական օրենսգրքին անդրադառնա, մի քիչ շեղում է ստացվում, բայց ընտրական օրենսգրքը վատը չի, ինքը շատ լավ բաներ ունի, բայց միշտ, որ ես եմ դասավանդ ընտրական օրենսգրքը, միշտ լսողը ինքը փորձում է մտածել, ոնց կարելի է կեղծել, այսինքն դա մշակույթային խնդիր է գալի, այդտեղից է սկսում խնդիրը, իսկ փաստաթուղթը դա երկրորդական է։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, հետաքրքիր իրավիճակ է առնվազն այսօր մեր տաղավարում գտնվող քաղաքական ուժերի ներկայացուցիչներից, թերևս միայն դաշնակցությունն է, որը ի սկզբանե սահմանադրական բարեփոխումների հետ կապված տարիներ առաջ դեռ իր դիրքորոշումը արտահայտել է եւ անփոփոխ շարունակում է։ Դուք որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ եք, սպտալ դաշնակցի ժառանգության հետ կապված արդեն պարզաբանեցինք, թե ինչու դուք նշեցիք, թե ինչու է այս պահին ներկայացումները նույնն է մնացել, որովե փոփոխություն չկա, մենք պարզապես վստահության խնդիրն է։ Հիմա պարոն Սահակյանին եմ ուզում հարց ուղղել, 2012 թվականին, երբ քաղաքական ուժերը, նույն դաշնակցությունը, նաև ԲՀԿ-ն քաղաքական կոնսուլտացիաների սկսեցին, այդ թվում նաև համանդրական բարեփոխումների հետ կապված, հանրապետական կուսակցությունը ասում էր, որ դուք դեմ եք անցմանը խորհրդարանական համակարգի, քանի որ պատերազմական իրավիճակում գտնվող երկրի համար դա լավագույն մոդելը չէ։ Ապա երբ Սերսարքսյանը նախաձեռնեց այս գործընթացը, կամաց-կամաց ձեր սկզբունքները, մոտեցումները տրանսֆորմացվեցին։ Հիմա հարցը հետևյալն է. Սերսարքսյանի վերջին որոշումից հետո, երբ նա նորից առաջ քաշեց, հայտնեց իր մտահոգությունը եւ չբացառեց կիսանախագահական համակարգի կատարելագործման ուղով գնալը, ի՞նչ եք ասելու հանրապետականները, նորից ասելու եք, որ դեմ եք խորհրդարանական համակարգին։ Գիտեք ինչ, եթե Սերսարքսյանի խոսքը փորձում ենք վերարտադրել, առնվազն պետք է հայտնի այդ սկզբունքի ձեռնենք, նաև ցիտելով դասականներին, պետք է կամ չցիտես, կամ ցիտես մինչև վերջ, պարոն Իշխանյան, նաև ձեզ խոսքի սկզբում, երբ որ ցիտեցի։ Դե, տեսեք, Հերմինե Նախդալյանը օրինակ հայտարարեց, որ երկու նախագիծ է ծրագրվում ներկայացնել, հա՞ մեծեք։ Եվ երկրի նախագահ խոսեց նաև սահմանադրության, սահմանադրական բարեփոխումների շրջանակներում, նաև ներքին և արտաքին անվտանգության մասին, նաև հենց հաշվի առնելով այն հիմնարար կամ հիմնական այն ծանրակշիռ փաստը, մոտեցումը, որ նաև մենք իրավունք չունենք թուլանալու, և մենք այստեղ խոսում ենք եվրոպական տարբեր երկրների մասին, բայց մի շարք երկրներում, որ մատնանշվում է, նույնիսկ ասենք կանոնավոր բանակ չունեն։
խոսում ենք Վրաստանի մոդելի մասին, Վրաստանի ամբողջ բանակը 10,000-ից չգերազանցում, ենթադրենք։ Հա, այստեղ պետք է նաև կարողանանք ներքին և արտաքին անվտանգության այս բաղադրիչը համադրել և զուգորդել և տանել այս համանրական բարեփոխումներին ընդառաջ։ Մենք միշտ ազնիվ ենք եղել և խոսել ենք բաց։ Մենք չենք մինչև 12 թվականը, ոնց որ ժառանգություններ կամ խորհրդարանում գտնվող քաղաքական ուժերն են խոսում էին սահմանադրական բարեփոխումներից, համակարգային փոփոխություններից, այնուհետև ասում ենք ոչ։ Չէ, մենք ասում ենք որ դեպքում։ Ես կարծում եմ, որ այստեղ մի կարևոր բան պետք է հասկանանք մենք բոլորս։ Տեսեք, հրապարակային խոսք ասել այսօր դարձել է շատ հեշտ։ Դարձել է խոսք ասես և պատասխանատվություն չկրես։ Բայց դա ազդում է մի ամբողջ համրության վրա, որովհետև հրապարակային խոսք ասելը մենք չենք լսում ես լսանում, այլ լսում է մի ամբողջ ժողովուրդ։ Բայց դրա հետևանքները պատասխանատվություն որևէ մեկը չի կրում։ Ես պարոն Մարտիրոսյանի հետ, իմ ընկերոջ հետ, երբ որ ընտրությունները վերջացավ, նույն Վարդենիկ էր, թե Վարդենիսի թեման խոսել ենք։ Ես խոսել եմ Մարսպետի հետ, ամենայն պատասխանությամբ հայտարում եմ այս տաղավարում։ Եվ ինք ասեց, որ հրավիրեք, նստենք և խոսենք, կետ առ կետ, բացենք։ Կեղծված այն ընտրությունների մասին, երբ որ Ռաֆի Հովանեսյան օրինակ Սպիտակի տարածաշրջանում չունենալով նույնիսկ շտաբ, չունենալով գոնե մեկ վստահված անձ, 1200 ձայնով կրել է, ենթադրենք, Սերժ Սարգսյանին, այս կեղծված ընտրությունների մասին է խոսքը։ Մենք սրանց մասին խոսում ենք, առանց քաղաքականության, որտեղ նաև Վանաձորի, չէ, դե հիմա մենք կարող ենք բազմաթիվ պատճառաբանություններ, բոլոր քաղաքներում Ռաֆի Հովանեսյանը, բայց ես պետք է մի շատ կարևոր հանգամանք եւս վերջնական ընդգծեմ ասենք առաջ, օրինակ մենք խոսում ենք հասարակական կոնսոլիդացիայի, հա, մասին խոսում ենք քաղաքական կոնսոլիդացիայի, ես էլ միանշանակ չի Այդով է այդ հասարակության վերջնական կոնսոլիդացիայի մասին իր ամբողջական տեսակետը հայտնում, իսկ ով է կոնսոլիդացնում հասարակությանը։ Անկախ փորձագետները։ Գիտեք, ես կարող եմ նաև անկախ փորձագետների փորձակնությանը այդ վերլուծություններին հավատալ, բայց դրա լավագույն ձևը նաև ընտրություններն են։ Եկեք ընտրությունների միջոցով ասեք, տեսեք, մենք գնորից գալիս ենք կեղծված ընտրություններին։ Այնուամենայնիվ, չէ, միջազգային համայնությունների կողմից ֆինանսավորված, ասենք, տարբեր ՀԿ-ների միջոցով ինչ-որ տեսակետ հայտնելուն ենք գալիս։ Գալիս ենք նրան, որ օտարամոլությունը արդեն դարել է նույնիսկ ձեր քաղաքական կուրսը։ Երբ որ Եվրոմիության դեսպանը խոսք է ասում, բարձ ճակատով ասում ենք, այ տեսեք ինքը ասել է, որ այստեղ կոնսոլիդացիա չկա։ Կոնսոլիդացիա չկա, իսկ որ ասել կա, ի՞նչ եք ասելու։ Հրապարակավ ձեզ էլ աջակցում։ Բայց դուք եք Մարտեսի թիմակիցը, դուք հարյուրավոր միլիոնավոր դոլարները ձեզ են տալիս։ Մեր ժամանակը արդեն սպառվել է։ Պարոն Մարտիրոսյանը մոռացել է, որ ԵԺԿ-ը անդամ նաև իրենք են։ Ես շատ արագ համեցեք, համեցեք, ամբողջությամբ չեմ ընդդակվում։ Անկեղծ ասած, արդեն 2 րոպե էլ չունենք, պիտի խնդրեմ երկու նախաձեռնության ամբողջ միջոցը։ Շատ լավ, ես արագ ասեմ, որ մերժելի եք զուտ ընտրությունների քանակով պայմանավորելը կապել ժողովրդավարության հետ, ինչ որ այստեղից ասվում է։ Երկրորդը, ընտրական համակարգը կարևոր է, անհրաժեշտ է, դրա համար էլ մեր առաջարկներում շատ հստակ ենք գրել, որ սահմանադրական փոփոխությունների հետ զուգահեռաբար պետք է ընտրական օրենսգրքի փոփոխությունները մշակվեն, եւ այն մեխանիզմը, որը ամրագրվելու է սահմանադրության մեջ, Սահմանադրական հանրաքվեից անմիջապես հետո պետք է ընդունվի նոր օրենսգիրքը։ Եվ երրորդը, հանրաքվեի մասին օրենքը, մինչև փոփոխությունը դրվել է հանրաքվեի, պետք է վերանայվի, պետք է փոփոխվի, որպեսզի հանրային վստահությունը ինչքան հնարավոր է մեծացվի։ Եվ վերջին կարևոր դիտարկումը, արտահերթ խորհրդարանական ընտրություններ հնարավոր չի անցկացնել, որովհետև հանրաքվեի մասին օրենքը հստակ ամրագրում է սահմանադրական փոփոխություններով իշխանության մարմինների լիազորությունների ժամկետից շուտ կամ վաղաժամկետ դադարեցումը արգելվում է, սա հստակ է, չկա երկրորդ մեխանիզմ։ Նոր համանդրությամբ կարծիքով եւ լեգիտիմության հետ կապված։ Նոր համանդրությամբ ի՞նչ բան է լեգիտիմությունը, ի վերջո քաղաքագետել է կանգնած եւ մեր գործընկերները, ես լեգիտիմությունը հասկանում եմ ոչ թե համակարծիք լինել երկրի նախագահի վարվող քաղաքականության հետ, այլ ընդունում եք, որ երկրի նախագահն է այս մարդը եւ ինքն իր ասում է լիազորությունները։ Վերջ, այսօր հասարակության մեծամասնությունը, պարոն Մարտիրոսյան, ընդունում է, որ երկրի նախագահը Սերժ Սարգսյանն է,
կարող է 80%-ն չի ընդունում վարվող քաղաքականությունը։ Մերժում է դա։ Դուք որպես իրավաբան ինձ լավ գիտեք, դե ֆակտո եւ դե յուրե հասկացողությունների տարբերությունը։ Չկա այդպիսի արհեստական բացատրություն։ Կա, ոչ Մինասյանի, եւ դու իրականացում ես այդ ֆունկցիաները։ Իրավական առումով դու դա չունես, բայց դե ֆակտո իրականացնես։ Ճանաչել են նախնական ֆակտները, որպես համադրությունը հարգող մարդ պետք է ընդունես նաեւ։ Ոչ, իհարկե չեմ ընդունում։ Որտեւ համանդրական դատարանը ակնհայտ փաստերը չի ճանաչում, ակնհայտ իրողությունները աշխիտակ չի արվում։ Համանդրական դատարանը ի ընդունած որոշումը չի արվում։ 2003 թվականին ասեց հանրաքվե 1 տարի հետո ասեց խորհրդատվական բնույթի։ Համանդրական դատարանը խորհրդատվական բնույթի որոշում չի ընդունում։ Դրա համար արդեն հետևաբար պետք է բարեփոխել խորհրդատվություն ստացիր։ Ես ասացի, որ ասացի, ես ամբողջովին ճշմարություն եմ ասում։ Մեր ժամանակը սպառվեց եւ ես այսքանով ավարտում եմ այսօրվա մեր հաղորդումը, եթե ավելացնելու որևէ բան ունեիք, ես չտվեցի այդ հնարավորությունը։ Որպես ակսական։ Պարզապես ժամանակը սպառվեց, շնորհակալություն այսօրվա մեր բանավեճին մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը։ Մեդիակենտրոնը համակարգում է Հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Ներողություն եմ խնդրում, բերեք բոլորովին շնորհավորենք Արմեն Մարտիրոսյանին եթերի երրորդ աղջիկ ունենալու կապակցությամբ։ Միանում ենք իհարկե շնորհավորանքներին, եւս մեկ անգամ շնորհակալություն բանավեճը բարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ նոր հանդիպում։